Ուրեմն, հիմա, դե եթե դուք եք Սիմոն Քեռին, դե գնացեք գրկելու։ Ինչ անեմ, ես Գրկելու, դե գրկելու ջան։ Ազատ ջան, արի։ Քաղցր, քաղցր իմ բալա, այ տերև կարմիր լալա, սեղմեմ կրծքիս ամբյուրտամ, կարծ կարոտ չմնամ, անցած տարիներն անդարձ, բարով եկար տարեդարձ, ուրախություն, խնդություն, բերիր բալիս տարեդարձ, քաղցր, քաղցր իմ բալա, այ տերև կարմիր լալա, սեղմեմ կրծքիս ամբյուրտամ, հանկարծ Իմ տեսածը ամենալավ Սիմոն Քեռին էր։ Սիմոն Քեռի, էդ ինչ արի։ Դա, հա, հա, բա շատ լավ է։ Դե, ձեզ բարձր տրամադրություն, Ազատ ջան, լավ լինես, առողջ լինես, ախպերս, ոտներս խերով ձեր օջախ, հա, ինչ ես ուզում։ Հա, ասում եք, լսում եմ բառերը։ Բայց, ասես, ոտի վրա մնամ, էլի։ Հա, գիտեմ, ես էլ եմ հոկտեմբերյան գնալու սրան։ Հա, հոկտեմբերյան։ Զգուշ էլ է, հա, հոկտեմբերյան։ Հա։ Տղեկ ջան, ողջ լինես, շնորհքները չշան, բայց տենց անակնկալն էր մեր բալիկներին, մեր հայ ժողովրդին միշտ պատրաստ եղեք։ Մեր հայ ժողովուրդը, տառապած ժողովուրդը միայն ուրախանում է այդպես սեղանների շուրջ։ Ուրախացրեք, ձեր շնորհքը, ձեր փառքը, ձեր պատիվը մեր հայ ժողովրդի համար ոսկի բրիլիանտ է, ոնց ասեմ։ Աստված ձեզ հետ։ Ապրես։ Միշտ ուրախացրեք ժողովրդին, միշտ ձեր հարգանքը թողեցեք բոլորի նկատմամբ մեզնի։ Շնորհքները շատ։ Ապրես, ապրես Սիմոն Քեռի։ Դե ծափեր տվեք մի հատ, հա, ծափ։ Սամբյուրտամ, հանկարծ կարոտ չմնամ, անցած տարիներն անդարձ, բարով Ես գնում եմ, դուք մնում եք, հələ տենակ վաղը ինչ է։